Սեպտեմբերի 15-ին 2016 թվականի հակառավարության նիստի ընթացքում իմ կողմից Պեկին հանձնարարվել էր հարկային ստուգումներ իրականացնել բացառապես ռիսկային համարվող սուբյեկտներում, իսկ փոքր և միջին ձեռնարկություններին անդրադառնալ միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Պեկը ահազանգում է, որ մեծաթիվ հարկ վճարողներ ոչ համարժեք են ընկալել և մեկնաբանել մեղ վարչարության իրականացնելու այս հանձնարարականը, մասնավորապես առկա են հետևյալ բացասական երևույթները։ Իրացման շրջանառությունների և գների, աշխատողների թվականակի ու վարձատվության մեծությունների թեր հայտարարագրում, առանց հաշվարկային փաստաթղթերի ապրանքների մատակարարում, ծախսերի ուռճացում, ՀԴՄ-ների շահագործման կանոնների խախտում։ Հարկ եմ համարում պարզաբանել, որ այսպես կոչված մեղ վարչարությունը կարող է և պետք է վերաբերվի բացառապես օրինապահ հարկ վճարողներին։ Հարկերից խուսափելու ցանկացած դրսևորում անկախ հարկ վճարողի բնույթից պետք է կանխվի։ Այս կապակցությամբ Պեկին հանձնարարում է առաջինը հսկողություն սահմանել վերնշված երևույթների նկատմամբ, կիրառելով հ-օրինական նախատեսված գործիքակազմը և յուրաքանչյուր եռամսյակ տեղեկատվություն ներկայացնել հ-վարչապետի վերահսկողական ծառայության ն-արձանագրված խախտումների վերաբերյալ։ Պարբերաբար հրապարակել ինչպես օրինապահ, այնպես էլ խախտումներ թույլ տված հարկ վճարողների տվյալները։ Երկրորդ, այն հարկ վճարողներին, որոնք Պեկին առցանց հասանելի կդարձնեն իրենց հաշվապական հաշվառման համակարգերը և կամավոր կուղեն Պեկի կողմից արձանագրված անճշտությունները, չներառել տարեկան ստուգումների ծրագրում, նման հարկ վճարողների գործունեությունը գնահատել կամերա լուսումնասիրությունների, չափագրումների և վարչարության այլ գործիքների միջոցով։